պաշտպանական կողմը ցանկանում է արտահայտվել։ Հարգարժան դատարան, իմ պաշտպանյալը ներկայացրեց, ես էլ եմ Ձեր պաշտպանյալը դեռևս Իմ պաշտպանը, հա։ Լավ, լռություն, պաշտպանը, հասկանալի է։ Պարոն Վարդևանյանը իմ ընկերը։ Ուրեմն ես չեմ կարող այս հարցին չանդրադառնալ, պարոն Վարդևանյանը անդրադարձավ ավելի իրավաբանորեն, ես մի քիչ մարդկային տեսակետից չեմ կարող իմ կարծիքը չարտահայտել։ Ուրեմն, հարգարժան դատարան, Սրբազանը եւ անձամբ ես առաջի դատերին խնդրեցինք, որ ստեղ Բագրատ Սրբազանը, այլ ոչ թե Վազգեն Գալստանյանը, դուք ընդունեցիք ի հարգանքս ձեզ եւ ասացիք, որ այն հարցը, որ չվերաբերվի գործին, մենք տենց կդիմենք ու տենց դիմել եք, որի համար շատ շնորհակալ ենք։ Բայց մեր մեղադրողները, որ այսօր այս կեղծ շինծու գործով 18 արդարների մեղադրել են, զրկել են ազատությունից, իրանց երեխաներից, ծնողներից, փոխանակ գան սուս ու պուս նստեն, մենակ այդ իրանց շրջանակ դրում կոծոր։ Մի հատ այն օրը մեկը այ տղա է ասում, ասում է, արա նստի տեղը։ Ուրեմն ես, որպես կալանավոր եւ այս գործով մեղադրյալ, հորդորում եմ, քանի որ այդ գործողությունը դուք պետք է անեիք, բայց ես տեսան, որ դուք դա չարեցիք, այն որ կալանքը տալիս եք, Ինչ կապ ունի միջնորդությունը։ Պահում եք, այդ ամեն ինչը անում եք նորմալ է։ Մեկ վայրկյան Բայց որ մի ստեղ ես խնդրեմ։ արդարությունը պիտի պահեք, էդ էլ չեք պահում։ Ուրեմն ես դες ասեմ, մենք եւ արդարությունը գիտենք եւ մեր նամուս թացիբը պահելու ձևը գիտենք։ Ուրեմն մեղադրողներ, այ դաժե որ են թացիբը Հիմա չունեք գործից ես դուրս, որ ընդհատում եմ ձեզ, Բագրատ Սրբազան նստեք, դիմեք, նստեք։ Բագրատ Սրբազան դիմեք, լսեք, Լռություն, ուրեմն նստեք։ լսի։ Ուրեմն մի Լռություն։ ընդհատիր, որ դու խոսում ես, չեմ ընդհատում։ Լռություն։ Ուրեմն Պատվարժան դատարան։ Նստեք, նստեք ես, նստեք ես, արգելում եմ ձեզ։ Սրբազանը Բագրատ Սրբազանն է, կալանավոր է, բայց Բագրատ Մեղադրյալ Սրբազանը։ նստեք։ Եթե կամքը չունեք, որ արտահայտեք, Մեղադրյալ Սարգսյան, ես երրորդ անգամ եմ կրկնում, նստեք։ Շատ հանգիստ, դե Նստեք։ ուրեմն չփորձեք սրանից հետո ավել բարձ խոսալ, խոսալ, բարձր խոսալ։ Չփորձեք անգամ։ Ուրեմն եւ Դու ես մեղադրյալ վիրավորում, մի հատ հարց տալիս, մի րոպե 10 րոպե չափով է փշում է դատական Քո ընկերն ով ա, որ ասի Սրբազանին թող փաստաբանին բացատրի։ Ով կարա դες Սրբազանից խոսա։ Դուրս եկեք դահլիճից։ Դե դու գիտես, դու ոնց կարաս դες Քրեականները որտեղից եք։ Սրանից հետո ես հարգելի զրպարտողներ կասեմ։ Սրանից հետո եկեք զրպարտողներ ասեք, ես դատախազ չասեք։ Եթե իրենք այդպես են վերաբերում, եկեք ասենք հարգելի զրպարտողներ։ Էլ չենք ասի։ Հարգելի զրպարտողներ, դերասանը ձեր բանն է։ Դատախազ Նիկոլի։